Մեռավ զիբիլ ուտելով, ինչա բեմվե քշելով, Թաթուլ Հայկո լսելով, Սոսի լոսը նայելով, գնալով էշանալով, Section 8-ում ապրելով, մոր թոշակը խլելով, ժեշտի համար որտալով, հարևանին ցույց տալով, թե նա ով ա, ինքը ով։ Իրականում իր նման նա տկար ա ու անբան, ով չունի պատիվ թասիբ, հոգով ստրուկ ա ու քյասիբ, նորեկացներին նայում ա ու քթի տակ մրթմրթում ա, բա թե Թրամփը հերս ա, չէ, քո հերդ խեռս ա։ Մեծացրել ա նա բառան, չի տալիս անգամ կառան, կառան բոլորին ա տալիս, սրան նայում լացն ա գալիս, սիրով կառայի մասին, ցենտրալ կառայի մասին, կառան չունի ամուսին, պետությունից գողանում ա, Գլենդելում կյանքը վատնում ա, սև-սև դաջված ունքերով և լայնացրած բերանով, ոչ հրեշ ա, ոչ էլ կին ա, իրան հարցնես նա անգին ա, պարզ ա նա ունի անգինա։ Սենց էլ օսում տառապում են, գողանում ու բամբասում են, թույն ու թարախ շնչելով, հարսանիքներ գնալով, աննպատակ վերանում են, հայի անունն է գցում են։